Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարցս ուղղում եմ պաշտպանության նախարար պարոն Պապիկյանին։ Ուրեմն այսօր Սերժ Սարգսյանի պրոտեժեն ուշադրություն հրատապ ասուլիս է հրավիրել անվտանգության հարցերով։ Ասուլիսի ընթացքում հնչեցրած ցնդաբանություններին չեմ անդրադառնա, միայն կանդրադառնամ այս հատվածին, որտեղ մեր նորալուկ ռազմական փորձագետը Google քարտեզների միջոցով ցուցադրում է Գեղարքունիքում սահմանային իրավիճակը, եւ քանի որ այդ ասուլիսը ընտանիքի անդամներից բացի այլ ոչ ոք չէր նայում, որոշեցին ասուլիսին մասնակից լրագրողներին գործուղել ազգային ժողով։ Եւ մի հարայ հուրույ հնարավոր բոլոր պատգամավորներին մոտեցել են եւ հարց են ուղղել. արդյոք դուք տեղյակ եք, որ 2025 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին Ադրբեջանը առաջխաղացում է ունեցել դիրքերում Գեղարքունիքի մարզում, եւ դուք լռել եք, դուք ստել եք, չեք ասել հանրությանը, թաքցրել եք հանրությունից այն, որ Ադրբեջանը դիրքային առաջխաղացում է ունեցել այդ հատվածներում։ Վերնագրերը իրար հերթ չտալով Սոթքը այսուհետ նշանառության տակ է, Կութ գյուղը, քաղաքը նշանառության տակ է, հնարավոր բոլոր լրատվամիջոցները տիրաժավորեցին այս միտքը։ Պարոն Պապիկյան, կխնդրեմ անդրադառնաք, ես հետո ինքս կմեկնաբանեմ։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Համեցեք, պարոն նախարար։ Շնորհակալ եմ հարցի համար, քանի որ այս ամեն ինչը, այդ հրատապ ասուլիսները, հարայ հրոցը զուտ նրա համար են, որպեսզի ես արձագանքեմ ու իրենց զրուցակից դառնամ, ես շատ կարճ կպատասխանեմ։ Ձեր նշած անձնավորությունը ստում է։ Նման բան չկա, սիրելի հայրենակիցներ։ Արձագանք։ Պարոն Պապիկյան, դա ակնհայտ էր, որովհետև սույն անձը մոլեռանդ պայքար է մղում խաղաղության դեմ։ Դեռևս 2025 թվականի օգոստոսի 8-ի կնքված համաձայնագրից հետո, խաղաղության պայմանագրի նախաստորագրումից հետո մի քանի օր անց հայտարարություն էր տարածել, որ 100 հազար ադրբեջանցի պետական մասշտաբով ստանում են վկայականներ Արևմտյան Ադրբեջան վերնագրով, բայց մեր հետաքննող լրագրողները մի քանի անգամ հերքել են այդ լուրը, եւ այս լուրերը հերթականն են, ուղղակի մարդը չգիտի ինչպես ուշադրություն գրավի իր վրա, ավելին ասեմ, Պաշտպանության նախարարությունը, եթե դեռ չի արձագանքել այս լուրին, կան նաեւ այլ լրագրողներ, որոնք արդեն հերքել են այս միտքը, բայց մի առաջարկ ունեմ այս կոնտեքստում, քանի որ հիբրիդային հարձակումները եւ խաղաղության դեմ ուղղված նյուանսները շատանալու են այս ընթացքում նախընտրական փուլում, ես կարծում եմ, որ մենք պետք է օրենսդրական մեխանիզմով արգելենք լիազորված մարմնից հետո, եթե օրինակ լիազորված մարմինը հայտարարում է, որ նման բան տեղի չի ունեցել, այդ լուրերը տիրաժավորելը եւ պատասխանատվության ենթարկենք լրատվամիջոցներին, օրինակ, որոնք որ շարունակում են այդ լուրերը տարածել։ Շնորհակալ եմ, կարող ենք համատեղ աշխատել դրա շուրջ, մենք դեմ չենք։ Ներողություն։ Պարոն Բաքոյան, հետո կլսենք ձեր հարցը։ Կլինի անջատեք, հետո կլսենք, խոստանում եմ լսեմ։ Շարունակեք, պարոն Պապիկյան։ Ներողություն եմ խնդրում, սիրելի հայրենակիցներ, ես համաձայն եմ պատգամավորի առաջարկի հետ, բայց առիթից օգտվելով արձագանքը օգտագործեմ մեկ այլ պատգամավորի բարձրացված հարցին, քանի որ սա այսօրվա ձեր ներկայացրածը ու այսօր ազգային ժողովում հնչեցվածը մեկ բանի մասին են։ Հայաստանի Հանրապետությունում կան կուսակցություններ, ձևավորվում են նրանց արբանյակներ, որոնք մի բանի մասին են՝ սարսափ տարածելու, իրավիճակը ապոկալիպտիկ ներկայացնելու, կարճ ներկայացնեմ, իրենք մահվան, պատերազմի եւ ապատեղեկատվության ընդհանրական կուսակցություն են։ Կապ չունի անունը, կապ չունի անունը ինչ կլինի այս կուսակցության, կամ ցլի տեսք կունենան, փղի տեսք կունենան, էական չի։ Այս բոլորը մեկ նպատակ ունեն՝ խաթարել Հայաստանի Հանրապետության խաղաղության հասնելու ճանապարհը։ Ուրիշ անելիք չունեն, խանգարելու միակ անելիք այս մարդկանց մեզ խանգարելն է։ Եվ ըստ այդմ ուզում եմ հնչեցնեմ տիկնոջ բարձրաձայնած հարցի պատասխանը։ Ուրեմն, քանի որ իրենք ուզում են անընդհատ խոսվի մահվան մասին, ու քանի որ դա կապվում է զինվորի հետ, դա ավելի ցավագին է ընդունում մեր հասարակությունը, նրանք առիթը բաց չեն թողնում սա կրկին անգամ բարձրաձայնելու, ցավեցնելու։ 2025 թվականին ծառայության հետ կապված 6 մահվան դեպք է արձանագրվել, որից մեկը կայծակնահարության, մեկը հոսանքահարման, երկուսը ինքնասպանության, երկուսը առողջական խնդիրներով։ 2025 թվականի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ն ընկած ժամանակահատվածում մահացել է 30 զինծառայող։ Խոսքը ժամկետայինների մասին չի, այս 30-ը ի դեպ։ Այլևս ժամկետայինների մասին չի։ Մարդկանց մասին է, ովքեր տարիքային տարբեր խմբերում են։ Ներողություն, որից 6-ը, ներողություն, 24-ը ծառայության հետ չկապված հանգամանքներում։ Հիմա բացեմ։ Դրանց մեջ 3-ը ծառայության հետ չկապված հանգամանքներում պայմանագրային զինծառայողներ սպանվել են տարբեր կենցաղային հարցերով իրենց սովորական կյանքի եւ գործունեության ընթացքում։ Մեկը ինքնասպանություն է գործել, մեկը ինքնասպանություն հասցնելու հետ կապված առնչվող հարց է, 8-ը հիվանդության պատճառով, 8-ը ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառով, 3-ը դժբախտ պատահար։ Հիմա այս ամենը գումարում են իրար, այդ 30 դեպքը ներկայացնում են, որ ամբողջ օրը բանակում ավտոմատ առած ժամկետային զինծառայողները իրար կոտորում են կամ իրար նվաստացնում են, որ ինքնասպանել են։ Մենք չենք հերքում, որ բանակում կան խնդիրներ։ Մենք չենք հերքում, որ բանակում կան ոչ կանոնադրային հարաբերություններ։ Մենք դրա մասին ինքներս ենք բարձրաձայնում։ Բայց այս կերպ փորձել անընդհատ ահաբեկել ու ցավեցնել մեր հասարակությանը, սա նորից եմ ասում, մի բանի մասին է։ Այս բոլոր հավաքական խմբերը, նորից եմ ասում, նաև արտախորհրդարանական նոր ձևավորվող նորելուկ կուսակցությունները, նրանք բոլորը մահվան եւ պատերազմի կուսակցության ներկայացուցիչներ են, սիրելի հայրենակիցներ։ Շնորհակալ եմ։